Ավել Ակոբյանցը ուներ լավսաներ, իրասաները հիմա շարունակում են իրագործը, և հիմա ես կուզենայի, որ մենք մաժորով ավելի շատ։ Հիմա, այո, հիմա նրա վերջին աշակերտին եմ ես ուզում, դեմ արտակը դրամադրեմ ցավոք, նա չկարողացավ մինչև վերջ հասնել Սարգիս Բաժբոգ-Վելիքյանին, բայց այսօր նա ուզում է շնորհավորել ձեզ, ողջունել ձեզ իր և իր ուսուցչիանից, Դավիթ Բեկիրովով Արմեն Իդրանյանի համանուն օպերայից։ Thank you.